Ուրեմն այդ խաղաղության մասին որ խոսում են, մենք էլ խաղաղություն սիրող, խաղաղություն ուզող մարդիկ ենք։ Բայց սենց տանուլ տված խաղաղությունը թող կպնի իրանց գլխին։ Թող եթե 6 տարի աշխատում են, իրանց սաղ կառույցները քննչական կլինի, արտգործնախարարություն, սաղ կառույցներին եմ ասում, եթե աշխատել եք այս 6 տարի, թող մի հատ անհետ կորածի տեղ ասեն, որ թեկուզ զոհված գտել են, հողարկավորել են։ Թող անուններ տան, եթե աշխատել են։ Այսինքն չեն աշխատել։ Դուք որպես լրագրողներ տեսել եք մի անհետ կորածի գտնեն 6 տարի առաջ։ 6 տարի է գտնում են մի հատ անհետ կորածի։ Բնականաբար ոչ։ Այսինքն այս մարդիկ չեն աշխատում։ Այս ամեն ինչը ինչ ստեղծվում է, ինչ Արսենը խոսաց, այդ իրանք են ստեղծել, բերել, դրել մեր դեմը, որ մենք կարողանանք այդ քայլերն անենք։ Եթե նրանք աշխատեին, այս ակցիաներ չէր լինի։ Այս ժողովուրդը 6 տարի է, 6 տարի է իրանց սուտ խոսալու գիծը բռնել գնում է։ Այսինքն ասում ենք, լավ, կարող է մի տեղից մի հատ հույս լինի, լավ, կարող է մի տեղից մի հատ հույս լինի։ Չէ, այդպես չի լինում։ Ժողովուրդ, այդպես չի լինում։ Բոլա հերիք է։ Այս մարդկանց քթից բռնած քաշ եք տալի 6 տարի է։ Թող ոչ մեկ խոչընդոտ չհանդիսանա հանկարծ մեր ճանապարհին, որովհետև այս 6 տարի է մենք սպասում ենք իրանց։ Այսինքն չենք ասում համբերատար ենք սպասում, էլի անհամբեր ենք սպասում, բայց թող խոչընդոտ չհանդիսանան հանկարծ։ Այսինքն մտավախություն ունեք, որ հակառի կանգնեն։ Դե մտավախություն չունենք, դա տենց լինելու է։ Հարգելիս, հաստատ լինելու է, դե այդ դեպքում արդեն թող վախտը ցույց տա, ինչ կանենք, ոնց կանենք։ Հա, մեկ էլ մի տենց փոքր բան ավելացնեմ Արսենի ասածը քննիչ հանձնաժողովի հրապարակման վրա, իրանք իրանց դեմ չեն աշխատի կյանքում։ Այսինքն, եթե այնտեղ ինչ որ մի բան էլ կա, որ պիտի մենք իմանանք, մեզ մի թեթև օգուտ տա, այդ իրանց է վնաս լինելու։ Դրա համար իրանք իրանց դեմ չեն աշխատի։ Այդ այդպես մի հատ կարճ բան, ու այս խաղաղությունը, որ իրանք այդ մուրում են, բան են անում, մենք էլ խաղաղության կողմնակից ենք։ Բայց սենց խաղաղություն մեզ պետք չի։ Իմ խաղաղությունը իմ երեխեն է։ Այս լյուբոյ ծնողի աչքերի մեջ նայեք, դուք կհասկանաք, որ այսինքն դուք էլ եք ծնող։ Այսօր որ քո երեխեն խաղաղ չեղավ, դու էլ ես լինելու անհանգիստ, լինելու դու գազան ես դառնում, էլի։ Ու ասածը սենա, թող իրանք իրանց երեխեքին տենց հանգիստ չգրկեն քնեն։ Թող մտածեն, որ մարդիկ կան, իրանք էլ են ուզում իրանց երեխեքին գրկեն քնեն։ Խաղաղություն ուզում ենք, բայց սենց խաղաղություն չենք ուզում։ Իմ երեխուն թող բերեն, ստեղ յուրաքանչյուր երեխուն թող բերեն, մենք խաղաղության կողմնակից ենք։ Եթե պիտի մի բանին տանուլ տանք ու տենց գլուխներնից կախ, այդքան խաղաղության բան ու հետն էլ ունենանք ցավ, հետն էլ ունենանք կորուստ, չի լինում այտենց։ Թող իրանք կորստվեն, եթե տենց է։ Թող այդքան մնան այնտեղ Ադրբեջանում ապրեն, ախպեր, մեզնից ինչ են ուզում։ Ու թող խոչընդոտ չհանդիսանան հանկարծ, որ մենք մեր երեխեքին ման ենք գալի։ Այսքանը, թող իրանք մտածեն նրա մասին, որ իրանք էլ ունեն երեխեք, իրանք էլ ունեն կյանք, պիտի ապրեն, մի խոսքով, պիտի Աստված է վերևից տենում, էլի, թող մտածեն։